Շատ լավ, մինչև սկսել ճեպազրույցը ես աշխատասենյակումս լսում էի Ալեն Սիմոնյանի ճեպազրույցը։ Նախ ինքը շատ զուգահեռներ էր տանում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը նյարդայնանում է, թե ոչ եւ այլն եւ այլն։ Իհարկե, տարբեր երկրների տարբեր պաշտոնյաներ նյարդայնանում են, բայց ես չգիտեմ որևէ երկրի բարձրաստիճան պաշտոնյա, ով որ թքում է քաղաքացիների վրա, այս կամ այն առիթով այնպես որ նյարդայնանալու չափ ու սահման կա։ Նաեւ Նյուզեյեմի հարցին, եթե չեմ սխալվում պատասխանը, թե TV 5-ի հարցին պատասխանելից, պարոն Սիմոնյանը հարցնում էր, թե որ միջազգային կազմակերպությունը, Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը, որը մեծամասնություն է կազմում Եվրոպական խորհրդարանում եւ իշխող դիրք ունի, այլ դրա անդամ կուսակցությունները եվրոպական երկրների զգալի հատվածում բանաձևով ճանաչել է, որ Արմեն Աշոտյանը քաղբանտարկյալ է ու իր նկատմամբ իրականացվող գործողությունները ունեն քաղաքական դրդապատճառ։ Նույնը արել է նաև կենտրոնամետ դեմոկրատների միությունը եւ մի շարք միջազգային ներկայացուցիչներ, անհատներ, կառույցներ, այնպես որ այս տեսանկյունից ես նպատակահարմար համարեցի գալ ու տեղում սուտը բացահայտել։ Կան միջազգային բազմաթիվ կազմակերպություններ, մասնավորապես Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը, ով բանաձևով Արմեն Աշոտյանին ճանաչել է քաղբանտարկյալ։ Այ հիմա սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Ալեն Սիմոնյանը ասաց, որ իրենց թիմը այս 7 տարիների ընթացքում մի շարք ոլորտներում հաջողություններ է արձանագրել, մասնավորապես նշեց անվտանգային ոլորտը, դուք ինչ հաջողություններ։ Ես կասեմ, թե հիմնական հաջողությունները քաղաքացիական պայմանագրի որտեղ են զետեղված։ Բացում եք հատ առ հատ իրանց հայտարարագրերը, այնտեղ քաղաքացիական պայմանագրի բոլոր հաջողությունները, տները, մեքենաները, 0%-անոց վարկերը, այդ բոլորը հատ առ հատ նշան են։ Իսկ մեր քաղաքացիներին հերքել Ալեն Սիմոնյանի ասաց, որ անվտանգության ոլորտում իրանք հաջողության են հասել, իմ իմանալով անվտանգ երկրներում ԱԱԾ-ն հեռախոսահամար չի տալի գերի ընկնելու դեպքում։ Իմ իմանալով անվտանգ երկրները էֆեկտիվ կառավարում են իրականացնում իրենց ողջ սուվերեն տարածքի նկատմամբ, այլ ոչ թե առնվազն 200 քառակուսի կիլոմետր բառացի գտնվում է օկուպացիայի տակ ու իրենք դրա հետ կապված ասում են, որ ոչինչ չեն անելու։ Իմիջիայլոց պարոն Սիմոնյանը այսօր շատ հետաքրքիր բացահայտում արեց։ Ինքը ասեց, խոստովանեց, որ Հռոմի ստատուտի վավերացումը թելադրված է եղել ոչ Հայաստանի Հանրապետության մեջ գտնվող, այսինքն ոչ քաղաքացիների, ոչ իրանց կուսակցության, այլ ինչ որ այլ ուժերի կողմից, որտեղ ինքը իհարկե գոյություն չունեցող կապեր էր կառուցում, անվտանգություն, ավելի շատ կօկուպացնեին եւ այլն, այդ անչը հեքիաթ է, բայց փաստացի առաջին անգամ ԿՊ-ն խոստովանեց իրենք այլ ուժերի թելադրանքով օրենքներ են ընդունում։ Տոլի իշո բուջի թլը շատ տենց բացահայտումներ են լինելու, լավ կլինի պարոն Սիմոնյանը ինքը սկսի բոլոր բացահայտումները անել։ Պարոն Համջանյան, ասացիք, որ իշխանությունը որքան էլ պնդում է, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, երեք հատկապես Տարոն Մարգարյանը հայտարարություն տարածեց, ըստ որի գլխավոր դատախազը միջնորդությամբ է գալիս ազգային ժողով իրեն անձեռնքայլություն զրկելու համար, ընդհանրապես քաղաքական դրդապատճառներից ելնելով։ Այս հանգամանքին ինչպես եք վերաբերում եւ ըստ ձեզ է սա քաղաքական հետապնդում։ Իհարկե դա քաղաքական հետապնդում է, որը տևում է 7 տարուց ավել Տարոն Մարգարյանի եւ Հանրապետականի մի շարք գործադիր մարմնի խորհրդի եւ շարքային կուսակցականների նկատմամբ, այլ կուսակցությունների ներկայացուցիչներ եւ քաղաքակտիվիստներ նույնպես ենթարկվում են քաղաքական հալածանքների, մանրամասնորեն պարոն Մարգարյանի նկատմամբ հարուցված շինծ ու այդ բեմականացման հետ կապված վաղը քննարկումից անմիջապես հետո եւս մեկ ճեպազրույցով կանրադառնամ։ Իմիջիայլոց ընթացքում հիշում եմ էլի ինչա ասել։ Պարոն Սիմոնյանը համարձակվեց 18 թվականի իրադարձությունների հետ կապված որակումներ անել կապված Սերժ Սարգսյանի հետ։ Ուրեմն Սերժ Սարգսյանը ասել է, թե ում է պարտվել։ Շատ ավելի հզոր այլ երկրների այլ շահեր հետապնդող ուժերի։ Լավ կլինի, որ պարոն Սիմոնյանը իրենց մարզիչներին, իրենց քաղաքական ուժը այլ երկրներում գտնվող տերերի վերաբերյալ
այտենց վստահաբար պնդումներ չանի, էլի մեկ էլ տեսար կարող է պարզվի, որ իրականում իրենց քշողները, իրենց քաղաքական ուժը քշողները, արտերկրյա իրենց տերերը շատ ու շատ ուրիշ նպատակներ ունեն, որոնցից մի մասը արդեն իրականացել է, մի մասն էլ հիմա փորձում են իրականացնել։ Պարոն Մամիկյանյան, վերջին շրջանում հայ-ռուսական հարաբերություններում ինչ որ ակտիվություն է նկատում քաղաքական վերլուծաբանները, մեկնաբանները, հեռախոսազանգեր եղան արտգործնախարարների ինտենսիվ 10 մի շաբաթվա կտրվածքով 2 քաղաքական խորհրդակցություններ։ Աննա Սիմոնյանը պնդում էր, որ որևէ բան չի փոխվում։ Դուք միտում նկատում եք, որ որևէ բան չի փոխվում։ Նիկոլ Փաշինյանը ունի արտաքին քաղաքական մեկ օրակարգ։ Այն ուժը կապ չունի թե երկրագնդի վրա որ երկիրն է, այդ երկիրը Հայաստանին ոնց է վերաբերվում, այդ երկիրը Հայաստանի հետ ինչ է ուզում անել։ Այն միջազգային ուժը, որը կապահովի իր վերարտադրությունը, իր իշխանության մնալը, նրա հետ ինքը պատրաստ է մի այլ կարգի բարիդրացիական հարաբերություններ պահպանել։ Այնպես որ այո, ոչ մի բան չի փոխվել։ Փաշինյանը շարունակում է տեժման գալ։ Ռուսաստանի հետ անվտանգային հարցում ամեն դեպքում իշխանությունը հայտարարում էր, որ լուրջ տարաձայնություններ ունի, հապկի մասով եւ այլն։ Հիմա այդ խնդիրները լուծված չեն, բայց դուք ինչ եք կարծում, դուք ուրիշ շեշտադրում եք անում։ Այսինքն կարծում եք այս խնդիրները չլուծված Ես ճշմարիտ շեշտադրումն եմ անում։ Ինքը պատրաստ է իրեն տեր ճանաչել ցանկացածին, ով կապահովի իր վերարտադրությունը, ու այստեղ աշխարհագրությունը, աշխարհաքաղաքականությունը բացարձակ կապ չունի։ Բայց Ռուսաստանից այն որ հապ երբ այդ հարցություններ ուզում եմ հասկանալ Ռուսաստանի շարունակի երևի Ռուսաստանի դիրքորոշման մասով, այսինքն դուք կարծում եք, որ Ռուսաստանը Ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ, ես Ռուսաստանի դիրքորոշումները չեմ մեկնաբանում։ Նիկոլ Փաշինյանը կարծում եք իդեմս Ռուսաստանի քաղաքական հենարան է տեսնում Ես նման բան չասացի, ես ասացի, որ Փաշինյանը տեր է ման գալիս։ Իմ հարցը Մամիկյան Հեսա կանադառնամ, չեմ լսել ձեր կոնկրետ հարցը։ Քանի որ հապ կանթամ ենք իսկ մեզ երրորդ երկրներ համբուրս զենք են վաճառում, դա մեր դիվանագիտության աներկբա հաջողություններից մեկն է։ Դուք դա հաջողություն համարում եք, չէ՞, ու այդ զենք Ես թվեր եմ սիրում։ 50-ից 60 հազար տոննա սպառազինություն անվճար Սերժ Սարգսյանի իշխանության տարիների ընթացքում տրվել է Հայաստանին։ Բացի դրանից, կնքվել են պայմանագրեր, որոնցով իրանք մինչև հիմա հոխորտում են։ Այդ համ պայմանագիրն ենք մենք կնքել, համ դրա վարկային միջոցներն ենք մենք ներգրավել։ Իրանցից մի բան էր մնում, այդ թղթերի մեջ ոչ մի բանին ձեռ չտան։ Ու օրինակ, որ պայմանագրով նախատեսված էր հոբ համակարգեր, նախատեսված էր մի քանի հազար ԱԹՍ, որոնցից մի մասը Հայաստան էր ժամանելու 2020 թվականից առաջ։ Այդ դրանք իրանք չպիտի փոխեին, բերեին այդ սուերը, որոնք մարտագլխիկ չունեին, որոնք բերվում էին պատմության մեջ, ամենապատասխանելու եմ Նարեկ ջան, հասկացել եմ արդեն հարցը, որոնք միտքիս թելը կտրվեց։ Բերելու են շնորհակալություն, որոնք բերելու են պատմության, մարդկության պատմության մեջ ամենաթանկ սելֆի համար օգտագործվող սուերը, որոնք մարտագլխիկ չունեին։ Ենթադրում եմ, որ պարոն Կիրակոսյանը հարցնում էր այդ սպառազինության որակի վերաբերյալ։ Գիտեք, աշխարհում հիմա էլ են ընթանում, ցավոք սրտի ընթանում են կոնֆլիկտներ, որտեղ այդ զինատեսակները օգտագործվում են, ես ռազմական փորձագետ չեմ, բայց համենայն դեպս գոնե իմ եւ ձեր գիտելիքի այդ ոլորտում մակարդակով չեմ կարծում, որ հնարավոր է ասել, որ դրանք մարտունակ զենքեր չէին։ Գուցե աշխարհում միշտ էլ կա ավելի պակաս արդյունավետ զենքեր, բայց ներողություն եմ խնդրում, նույն մեր իշխանության տարիներին Հայաստան էր բերվել Իսկանդեր զինատեսակը, ներողություն, այս շատ լավ արեցիք, որ հարցրեցիք, ուրեմն Իսկանդեր զինատեսակը առհասարակ զենքի վաճառքի հետ կյանքում մի անգամ դրա մասին կարդացած մարդը գիտի, որ զենքի վաճառքի պարագայում գոյություն ունի end user agreement, որը ստորագրվում է եւ այդ պահից հետո զենքի կիրառումը հանձնվում է այն միավորին, որին վաճառվել է։ Այդ առանց պուլտը ծիծաղալու է, բան հոչի, հեռուստացույց չի այդ անտերը առանց պուլտ վաճառվի, մեկ, երկրորդ, ավելի լավ կլինի իրանք պատասխանեն, իսկ ում հանճարեղ մտքի թռիչքն էր Իսկանդերի կիրառումը անել ըստ մամուլում տեղեկությունների Շուշիի վրա, այլ ոչ թե այն ժամանակ պատերազմի սկզբնական փուլերում, երբ տարբեր հատվածներում դա եղել է հոկտեմբերի առաջին կես մոտավորապես։
երբ Իսկանդերը իր մարտական խնդիրը ամբողջությամբ կլուծեր այն պահերին, երբ թշնամական զորքերը վերախմբավորման փուլում էին, առկա էր մեծ կուտակում մարդուժի եւ զինտեխնիկայի ու այդ պարագայում Իսկանդերի օգտագործումը շատ ու շատ ավելի արդյունավետ էր լինելու։ Իմիջայլոց, քանի որ Տիկին Ջեբեջյանն հարցը տալիս, օգտագործելով առիթը, բնականաբար ինքը դրա մասին չի հարցնի, պատիվ ունեմ խմբակցությունը այսօրվա ֆրակցիայի նիստում բնականաբար որոշում է կայացրել ամեն կերպ սատարել Տիկին Ջեբեջյանի երեկվա սկսած նախաձեռնությանը կապված էթիկայի հանձնաժողով պարոն Քոչարյանի գործունեության տխրահռչակ գործունեության արդեն որերորդ դրվագով տխրահռչակ գործունեության հետ կապված այնտեղ առկա են որոշակի իրավական մանրամասներ, բայց պատիվ ունեմ խմբակցությունը իր բոլոր հնարավորություններով սատար կկանգնի այդ նախաձեռնությանը։ Ինչ հարց կար, որ չպատասխանեց։ Խաղաղության պայմանագրի հետ կապված։ Քիչ առաջ Ալեն Սիմոնյանն ըստ էության չհերքեց, որ կան երկրներ, որոնց ձեռնտու չէ այս պահին հայ-ադրբեջանական այսպես այդ խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ձեր կարծիքով ո՞ր երկրին կարող է ձեռնտու։ Ես չհանդգնեմ էլի քպայականի մտքի թռիչքը մեկնաբանել, ես գոյություն չունեցող բաներ չեմ մեկնաբանում, բայց այնուամենայնիվ մի քանի կետ էլի պարոն Սիմոնյանի նշածներից։ 1. Նորստեղ կանգնած Ադրբեջանի փաստաբանություններ անում, ասում է դե բաներ կան, որ Ադրբեջանն էլ է համարում, որ Հայաստանը լավ չի անում, կարող եմ ատել քարոզ էստեղ կարդան Ադրբեջանի քպայականները, հաջորդ կետ։ Բացի դրանից, պարոն Սիմոնյանը շատ զարմացած էր, թե ինչով է Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները կապված այդ թվում նաև հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ես ուզում եմ հիշեցնել 3 տարի շարունակ Փաշինյանը երբ խոսում էր, ասում էր այդ թվում նաև Ուկրաինայում տեղի ունեցող դեպքերի արդյունքում տեղի է ունեցել այս ամենը, մեկը մյուսի հետ փոխկապակցված է եւ այլն եւ այլն։ Այնպես որ դրանք իրար հետ կապը տեսել է Փաշինյանը, այլ ոչ թե ես ու պիտի փորձեմ դրանք հերքել։ Եվ ամենահետաքրքրականը ես այդպիսի բան չեմ հիշում, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աթոռին նստած մարդը վեր կանա ու ասի, որ Հայաստանը որպես կանոն չէր ընդունում այս կամ այն բանակցային առաջարկները, Ադրբեջանը տենց էլ համարում էր դրա համարել խաղաղության պայմանագրի այսպես կոչված հետ ունեն այս արձագանքը Ադրբեջանից։ Եթե հարմար է որևէ պայմանագրի մեր ու Ադրբեջանի միջև աշխարհաքաղաքական համատեքստը այս պահին աշխարհում շատ բարդ է առհասարակ որևէ պայմանավորվածության հասել, էլ ուր մնար Արարատ Միրզոյան, Նիկոլ Փաշինյան հանճարեղ դիվանագիտական զույգի գործունեության համար, բայց դա առանձին պատմություն է։ Նաև մի շատ հետաքրքրական բան կա։ Ռեալ իրենք ուզում են համոզած լինեն, որ Ադրբեջանը չէր հավատում, Ադրբեջանի համար անընդունելի զարմանալի էր, որ Հայաստանը ընդունել է այդ առաջարկները։ Այսինքն նույնիսկ Ադրբեջանն է հասկանում, որ Հայաստանի համար ինքնասպանություն են այդ առաջարկները։ Այսինքն այնքան վատն է, տեքստը ես դեռ չեմ տեսել, գիտեմ այնքան ինչքան հրապարակել են, որ նույնիսկ ըստ Ալեն Սիմոնյանի Ադրբեջանը չէր հավատում, որ Հայաստանը ընդունելու է այդ կարգի կարելի է նաև անվանել կրկնակապիտուլյացիան։ Սա Ալեն Սիմոնյանի այսօրվա ճեպազրույցը ուղղակի ինքնախոստովանական էր։ Ավելին ասեմ, կապված այն գործընթացի հետ, որ իրենք իրականացնում են։ Իրենց նոր թեզը, չգիտեմ, SMS-ով են բաժանում, ինչով են բաժանում, այնտեղ բոլոր կետերը երկկողմանի են։ Դա մարազմի գագաթնակետն է։ Ես ծխող եմ, դուք ծխող չեք։ Եթե ես եւ դուք հիմա պայմանավորվենք, որ սկսած վաղվանից մեզանից որ մեկը առաջինը ծխի, մյուսին վճարում է $1000։ Դա երկկողմանի պայմանագիր է, չէ՞։ Բայց դա աբսուրդ է, որովհետեւ դուք ծխող չեք, ու այդտեղ ամենահավանականը, որ կպարտվեմ ես եմ։ Ու այդպես այդ պայմանագրի արդեն իսկ հրապարակայացված բոլոր կետերն են։ Իհարկե, ձևակերպվում է դա որպես երկկողմանի, բայց այնուամենայնիվ բովանդակության մեջ վերջնարդյունքում դա Հայաստանի Հանրապետության զիջումն է։ Եվ մի հետաքրքրական կետ էլ, իրանք իրանցով, իրանց ԱԳՆ փոխնախարարը, նախարարը, Փաշինյանը չեն կարողանում հասկանալ հիմա այդ պայմանագրում իրենց իսկ բացահայտմամբ տեղ գտած երրորդ երկրների ուժերի սահմանի երկայնքով տեղակայման արգելքը տարածվում է եվրոպական դիտորդական առաքելության վրա, թե չի տարածվում։ Եվրոպական քաղաքացիական դիտորդական առաքելությունը օտարերկրյա կամ երրորդ երկրի ուժ
համարվում է, թե չի համարվում։ Սրանից 2-3 տարի առաջ ես հիմա չեմ պատրաստվում երկար քննարկել, թե արդյունավետ էր, թե արդյունավետ չէր կիրառումը, անհրաժեշտություն չէր։ Հիմա մենք քննարկում ենք այլ բան։ Փաստորեն Ադրբեջանի պահանջով այդ թեկուզ 0.0 կարևոր չի, թե ինչքան տոկոսով Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ավելացնող գործոնը վերացվելու է։ Տղերք, 2 տարի առաջ դրա հակառակն էիք ասում եք, որ դա փրկություն է, առանց դրա հնարավոր չի եւ այլն։ Հիմա այտենց հեշտ, ինչի եք պատրաստ դրանից հրաժարվել։